Նախքան ընտրական կենտրոնների բացվել ունեցած ելույթներում նախագահ Օբաման եւ Թեկնածու Ռոմնին փորձել են համոզել ընտրողներին, որ իրենց օգտին քվեարկեն։ Նրանք երկուսն էլ ընտրապայքարի վերջին ժամերը անց են կացրել Օհայոյում, որը կարևոր նահանգ է նախագահական մրցավազքի համար։ Ընտրությունը միայն երկու թեկնածուների կամ երկու կուսակցությունների միջև չէ։ Ընտրությունը Ամերիկայի տեսլականի երկու տարբերակների միջև է։ Դուք պետք է ընտրություն կատարեք տնտեսությանը վնասող վերևից ներքև քաղաքականությանը վերադառնալու և ճգնաժամից դուրս բերող միջին խավին ուժեղացնող քաղաքականության միջև։ Մենք ապավինում ենք ձեր նահանգի ձայներին, մենք պետք է շահենք այս նահանգում։ Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Ռոմնին Օհայո նահանգից մեկնել է Փենսիլվանիա, ուր ելույթ է ունեցել 20,000 աջակիցների առջև։ Նրանք, ովքեր ցանկանում են ավելի լավ աշխատատեղեր և ավելի լավ վճարում ունենալ, ես հետևյալ պատգամն եմ հղում. ճիշտ ղեկավարությունը Ամերիկան կվերականգնի։ Երկու նախագահական թեկնածուներն էլ փորձում են հրապուրել փոքրամասնություններին և կին ընտրողներին։ Ավելի քան 29 միլիոն ամերիկացիներ 34 նահանգներում արդեն իսկ քվեարկել են, սակայն քվեաթերթիկների հաշվարկումը տեղի կունենա 3 շաբթի օրը։ Ֆլորիդայի բնակիչները զայրացած են, որովհետև մի քանի ընտրակենտրոններում 5-6 ժամ սպասելուց հետո իշխանությունները ժամանակավորապես դադարեցրել են վաղ քվեարկությունը։ Օհայո նահանգում զայրացած ընտրողների խմբեր 2 անգամ ընդհատել են նախագահ Օբամայի ելույթը, իսկ Սենդի փոթորկից տուժած վայրերում տները կորցրած, էլեկտրական հոսանքից զրկված և վառելիք չունեցող 100,000-ավոր ամերիկացիներ թերևս չկարողանան անգամ ընտրակենտրոնները գնալ իրենց քվեները տալու համար։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։